Հարգելի հեռուստադիտողներ, դուք տեսնում եք ինչպես է ոստիկանությունը բռնի ուժ գործադրելով բերման ենթարկում անհնազանդության ակցիայի մասնակիցներին, ովքեր փորձում էին խոչընդոտել վարչապետ Նիկոլ Փաշինյանի մուտքը դեպի կառավարական 3-րդ մասնաշենք, այդ շենքի բոլոր կողմերից ոստիկանությունը պատեկազմել և քաղաքացիների ազատ տեղաշարժի իրավունքը խախտել է։ Անասունն չես խփում այդ Խորհրդի անդամ Բաբկեն Հարությունյան։ Arab, Nicole, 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 Arab, Nicole,